ոչ մի բան։ Կարծեմ մենք մեր կայքում մանրամասն հանգամանալից պատասխանել ենք։ Հերքում եք, որ այդպիսի բան է եղել։ Ես կրկնեմ, մեր կայքում մանրամասն պարզաբանումը տրված է։ Կանչել ենք, որպեսզի հարցազրույց անենք, ոչ թե որ դուք հղում անեք կայքին։ Դուք հերքում եք, որ նման բան է եղել։ Ես էլ ձեզ պատասխանում եմ, մանրամասն պատասխանը կայքում տեղադրված է։ Եվ նաև ես առաջարկել էի, որ հարցում անեք, որպեսզի ձեզ համար որևէ մութ տեղ չմնա։ Հարցում չստացանք, բայց այնուամենայնիվ կայքում տեղադրել ենք։ Փաստեր ունենք, գիտենք։ Հիանալի է։ Դուք որպես առողջապահության նախարար, եթե իսկապես Սուրեն Նազենյանը 87 միլիոն դրամի խախտում է արել, այս մի քանի տարիների ընթացքում ինչու չեն կալանավորել Սուրեն Նազենյանին։ Հարգելիս, ես պատասխանել եմ հարցին, այլևս ավելացնելու ոչինչ չունեմ։ Պատասխանել եմ։ Գրավոր հարցում արեք ու այդ հարցերը չեք պատասխանել։ Եվ առանց հարցման էլ մանրամասն պատասխանել եմ, այլևս այդ շահարկումներին, ստահոդ պնդումներին ավելացնելու որևէ միտք, ցանկություն չունեմ։ Խախտում եղել է, թե ոչ։ Նորից կրկնել նույն պատասխանը ինձ թվում է չարժի։ Ինչով եք պայմանավորում ձեր և տվյալ անձի միջև առկա լարվածությունը, աշխատանքային է, միջանձնային է, ինչով պայմանավորված։ Ես որևէ մեկի նկատմամբ չունեմ լարվածություն, այդ թվում նաև պարոն Նազինյանի, թե ինքը ինչ ունի լարվածություն, թե ոչ լարվածություն, տեղյակ չեմ։ Այս ընթացքում հաճախակի այս տարիներին ինչ որ դուք նայում եք, տիկին Ավանեսյան, տարբեր անձանց հետ այդ լարվածությունը եղավ, հա, ձեր տեղակալների, Ծաղիկ Վարդանյանի, էլի մարդկանց հիմա կարող եմ նշել, որոնք որ, հա, Արտակ Մանուկյանի, այսինքն ինչ որ տնօրենների դուք ազատեցիք, հետո նրանք դիմեցին դատարան, նաև հաղթեցին, վիճարկեցին ձեր ազատում ընտրում, վերականգնվեցին, հետո ինչ որ վիճարկան, հետո ինչ որ հանգամանքներ ելելով էլի այնպիսի պայմաններ ստեղծեցիք, այդ մարդիկ ստիպված եղան չաշխատել, դուրս եկան, վճարեց պետությունը դրա դիմաց։ Ես կարծում եմ ձեր նկարագրածը ճիշտ ցուցիչ է, որ մեր համակարգում իսկապես բարեփոխումներ են լինում, իսկ բարեփոխումների շրջանակներում չեն կարող չլինել փոփոխություններ և չի կարող լինել, որ այն մարդիկ, ովքեր որ այդ համակարգի մաս էին կազմում և մեր պատկերացումով չեն բավարարում մեր դրած չափանիշներին և չեն օգնում մեր բարեփոխումների իրականացմանը, այո, փոխվել են և իհարկե իրենք դրանից գոհ չեն, երջանիկ չեն, դա լրիվ նորմալ հասկանում եմ։ Տեսեք, եթե ներողություն եմ խնդրում, առողջապահական ոլորտի, ուրեմն բարեփոխումները և համակարգային փոփոխությունները, այդ թվում նաև կադրային համակարգային փոփոխությունները մշտապես իմ օրակարգում է, ինչպես եղել է, այնպես էլ շարունակվելու են։ Ես ասեմ, որ առաջիկայում էլ և վստահ եմ ունենալու ենք թե ազատումներ, թե փոփոխություններ և ընդհանուր առմամբ մեր չափորոշիչներն ու նշաձողը քանի գնա բարձրանալու է մեր կադրերի նկատմամբ։ Նարեկ Զեյնալյանի Գրիգոր Լուսավորիչի տնօրեն նշանակվել էր այդ բարեփոխումների շրջանակում տեղավորվում, որովհետև հերթական մանդատից կամ այլ պաշտոնից ազատվածը մեկ այլ կիսամասնավոր կամ, չգիտեմ, ոչ ուղիղ կառավարության Եվ օրինակ պաշտոնի կառավարության ստորաբաժանում պաշտոնի նշանակվեց, ընդ որում բարձր աշխատավարձով։ Ու նաև մամուլը քանիցս գրեց, որ դուք այնտեղ ուզեցել եք ձեր մարդկանց տեղավորել, օրինակ, աշխատակազմի ղեկավար կամ այլ պաշտոնային, չի ստացվել, մի աղջկա մասին էին խոսում, որ կարծեմ գնումների համարության պետներ ու դիմադրել են, չեն ցանկացել, ինչ է կատարվում այդ մասին։ Դե կուզեմ կողմնորոշվեք հիմա, ես իմ մարդկանց նշանակում եմ, թե չեմ նշանակում։ Խնդիրը ինչու՞մն է։ Չէ, երկու վայրկյան առաջ ասում էիք, վայ, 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 ստացվում է, ձեր ուզած մարդկանց եք նշանակում։ Հիմա նորից ես կրկնեմ, որ ինձ համար կադրային քաղաքականությունը, ինչպես եղել է համակարգը փոխելու կարևոր գործոններից մեկը, այնպես էլ շարունակելու է մնալ։ Ես, եթե կարելի է, ավարտեմ։ Տեսեք, ընդհանուր առմամբ, գիտեք, տնօրեն լինելու և կառուցվածքային առումով նաև տնօրենի գործառույթները բաժանելու մասով չենք սահմանափակվում միայն անձանց փոփոխություններով և առաջիկայում նաև ներկայացրել ենք օրենքի նախագիծ, որով որ տնօրենների նկատմամբ բժշկական կրթության պարտադիր լինելու հարցն է վերանայվում և մեր խորին համոզմամբ և նաև միջազգային փորձն ու այլ երկրների արդեն հաջողության պատմությունները ցույց են տալի, որ բժշկական կենտրոնների կառավարման ֆինանսական հատվածը, օպերացիոն հատվածը, ոչ վիրահատական, այլ պրոցեսների կառավարման հատվածը և զուտ մասնագիտական բուժական հատվածը պետք է որոշակիորեն տարանջատվի եւ ըստ էության դրանով նաեւ մենք համակարգային փոփոխություն կմտցնենք ընդհանուր կառավարման մեջ։ Առաջիկայում նաեւ այդ կիրականացնենք։ Որպես կադր գոհ եք։ Դե այն մարդը դեռ նոր է նշանակվել, դեռ չունեմ գոհ լինելու կամ դժգոհ լինելու առիթ։ Ինձ թվում է պետք է թույլ տանք, որ աշխատի։ Առաջարկել կամ ձեր ցանկությամբ եղել, որ նա նշանակվի։ Ընդհանրապես ես որպես հիմնադիր ես եմ նշանակում բժշկական կենտրոնների տնօրեններին միանշանակ։ Զեյնալյանը, հա։ Այո։ Զեյնալյանը աշխատանքի առողջապահության հանձնաժողովի նախագահն էր, հա, Այո։ մանդատը թողնել է, նրա տեղակալը Լուսինե Բադալյանն է, ով եւս մամուլի հրապարակումների համաձայն ասում էր, որ պատրաստվում է մանդատը վայր դնել։ Եթե այդպիսի բան տեղի կունենա, նրան որ բուժհաստատության տնօրեն կպատկերացնեք։ Ես կարծում եմ Տիկին Բադալյանը նման բան չի արել, չունի, դե կապրենք, կտեսնենք, կդնի մանդատը, թե ոչ, ես նման լուրերի տեղյակ չեմ։ Տիկին Ավանեսյան, դուք քանի Նկատի ունեմ իր կերպարը որ բուժհաստատությանը կհամապատասխանի։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Տիկին Ավանեսյան, քանի որ դուք նաև ակտիվ, հա, կուսակցության նիստերին եք մասնակցում, Նիկոլ Փաշինյանը եթե գնում է մարզեր, նրա հետ ակտիվ այսպես շրջում եք, այ հետաքրքիր է։ Այդ որտեղ եմ ակտիվ շրջել։ Դուք բավականին ակտիվ ԿՊ-ի նիստերին մասնակցում։ Այո, իհարկե։ Գյումրի եք, մարզեր եք գնում, այ օրինակ հետաքրքիր է, որպես կուսակցական հարցը դուրս է առողջապահության ոլորտից։ Օրինակ ինչպես եք վերաբերվում, երբ որ ազգային ժողովի նիստերի ժամանակ հրապարակավ Նիկոլ Փաշինյանը ոչ կոռեկտ, իհարկե չեմ ցանկանա կրկնել, ընդդիմադիրներին վիրավորում, հայտարարություններ է հնչեցնում, բղավում է, դա ձեզ համար օրինակ որպես թիմի անդամ, դա նորմալ եք համարում։ Շատ հետաքրքիր է, որ դուք տենց հարցը շատ այսպես բան եք, հստակ եք տալիս եւ օրինակ չեք տալիս ընդհանուր առմամբ ինչպես եք վերաբերվում սուր արտահայտումներին կամ հայհոյանքներին, ընդհանուր կամ բռնությանը։ Տեսեք, ընդհանուր առմամբ դե պատասխանեմ։ Ընդհանուր առմամբ ես հայհոյանքներին շատ վատ եմ վերաբերվում, բռնությանը շատ վատ եմ վերաբերվում եւ կարծում եմ, որ ցանկացած իրավիճակում պետք է հնարավորինս ուրեմն մնանք հայհոյանքից եւ բռնությունից դուրս։ Այսքանը։ Տիկին Ավանեսյան, ներողություն, այդ ձեր ոխերիմ բարեկամ, իսկ իմ հեռավոր բարեկամ Արսեն Թորոսյանն էլ երեկ հայհոյում էր ամբիոնից, որոնք շատ պատկերավոր էր հայհոյում։ Այդ դու դրան ոնց եք վերաբերվում։ Նորմալ։ Ես արդեն ասացի, ես ցանկացած հայհոյանքին վատ եմ վերաբերում։ Նիստերի ժամանակ էլ է նման նիստերի ժամանակ։ Ես հրապարակավ դա ասեցի։ Հա, կասեք օրինակ Արսեն Թորոսյանին, որ մի հայհոյ, տղա ջան, հարգելի գործ ենք այլ։ Ես որևէ մեկին դաստիարակելու բան չունեմ եւ ես նորից կրկնում եմ եւ արդեն հրապարակային ասեցի, ցանկացած տիպի հայհոյանքին ես վատ եմ վերաբերվում։ ԿՊ-ի փակ նիստերի ժամանակ էլ են նման հայհոյանքներ, վիճաբանություններ։ Թույլ տվեք ուղղակի չանդրադառնալ ձեր հարցին, որովհետեւ նման հարց անտեղին էր, ոչ։ Պատասխանեցի։ Աշխատանքից ազատել էիք թուքաբանության ազգային կենտրոնի տնօրեն Արտակ Մանուկյանին, ով դատարանով վերականգնեց աշխատանքը, սակայն Հիմա նա տնօրեն է։ Դատարանով հաղթեց եւ չվերականգնվեց աշխատանքի։ Որքան գումար եք վճարել հարկադիր պարապորտի։ Ուրեմն եթե դատարանով հաղթեր, ուրեմն եւ ըստ ձեր մեկնաբանությամբ նշանակման պարտադիրություն լիներ եւ դատարանը վերջնականապես դա հաստատեր, մենք չէինք կարող Դուք այդ կառույցը թոքաբանության ազգային կենտրոնը միացրել եք մեկ այլ կառույցի։ Չենք միացրել։ Հետևաբար որպես իրավահաջորդ նա չէր կարող։ Մենք որևէ բան դեռ որևէ բանի չենք միացրել։ Հարցում արեք, կպատասխանեն ձեզ։ Չէ, օրինակ դուք մեղավորություն չեք զգում, որ ձեր պատճառով պետությունը այդքան միլիոններ է վճարում։ Դատեր եք պարտվում, միլիոններ է վճարում։ Գիտեք, ընդհանուր առմամբ դատարանները Հայաստանում գնում են դեպի անկախացման եւ ես որևէ տնտեսվարող կամ որևէ պետական մարմին չի թելադրում դատարանը ինչ որոշում կայացնի եւ այո, լինում են դեպքեր, երբ որ դատարանը կայացնում է որոշում ի օգուտ այն անձի, ով հայց է ներկայացրել կամ պատասխանող է եւ ոչ պետական մարմինն է, եւ դա էլ նորմալ գործընթաց է, ընդհանրապես քաղաքակիրթ երկրներում էլ պետական մարմինները պարտվում են եւ դա է երաշխիքը ժողովրդավար, իրավական, օրենքի գերակայություն ունեցող երկիր լինելու համար, եւ եթե պարտվում ենք, դա իմ պատճառով չէ եւ նորից եմ կրկնում, ես ձեր հարցին պատասխանեցի։ Այո, ազատել ենք եւ համարում ենք, որ ճիշտ ենք ազատել։ Հաջողություն։